Ինչ է տեղի ունենում Իրանում ու ինչու է կարևոր սա իմանալը։ Վերջին օրերին մեր հարևան բարեկամ Իրանում իրավիճակը ծայրահեղ լարված է։ Ըստ տարբեր աղբյուրների մինչև 500 զոհ կա, արևմտյան մեդիան 2500-ից ավելի զոհի մասին է գրում։ Ցավոք զոհերի թվում նաև հայեր կան։ Բողոքի զանգվածային ցույցեր էին, մարդիկ նախ բողոքում էին կտրուկ գնաճից ու ազգային արժույթի անկումից, հետո այն վերածվեց հակաիշխանական բողոքի։ Մի խոսքով դեռևս անորոշ քաոսային վիճակ, ինչը բոլորովին մեր շահերից չի բխում։ Բայց ինչն է ինձ անհանգստացնում մեր սոցմեդիայի տիրույթում։ Իրանում տեղի ունեցողի անհարկի ու չհիմնավորված ռոմանտիզացիան, որ դուրս են եկել հանուն դեմոկրատիայի պայքարելու, կեցեն, որ ուզում են իշխանությունը փոխվի եւ այլն։ Հաշվի առնելով, թե ինչ զգայուն տարածաշրջանում ենք ապրում, ովքեր են մեր հարևանները, ինչքանով ենք տիրապետում անկախ տեղեկատվությանը ու ինչքան շատ է այս օրերին պրոպագանդան բոլոր կողմերից, եկեք ուղղակի զերծ մնանք ցանկացած կողմի պրոպագանդան տարածելուց։ Հիշենք, որ Հայաստանին պետք է տնտեսապես եւ քաղաքականապես կայուն հարևան։